İnçpres Emanuel Karason ha? Ha. Mi yereni et tipi panal dibar ezens irogor batmutyan mec şat kiç hantibo hens et Belarusi kyugerits megun pokrik şat pokrik miat hryagan kyugum tsmvaz mezatsats iskagan anun azgannov Izrael uremen Lazarevich Helfand vor ampoghj iz gyankum Rusiyayi kaysurtyan kakhni korzagalutyunerin հավաքակրած իբրև կադր, լավագույն կադր, սիոնիստական ծրագրերի իրակորզման համար աշխատած մարդ, հա հայտնի Ալեքսանդր Պարբուս։ Նա ևս ինչքան Էմանուել Կարասոն շատ կարևոր թեր է կատարել նույն ժամանակահատվածում, հենց Էմանուել Կարասոյի հետ ծերծերքի դված բոլոր աշխատանքներում։ Ուրեմն Ալեքսանդր Պարբուսը գերմանական քաղաքի սպասարկությունների Պրուսիայի կայսրության Բերլինի ամենավստահելի կադրերից է եղել։ 3 դեղ կորձ արել ասիոնիստական ծրագրերի իրականացման համար։ Առաջինը, երբ որ Պրուսիայի գայսրությունը Օսմանյան գայսր Սուլտան Աբդուլհամիդի հայաչինչ քաղաքականության հետևում էր կանգնած ուղղակի եւ ֆինանսավորում էր եւ փանագի, ուրեմն գառույցը ապահովում էր, պետք է այստեղ իմանան, որ մարդիկ Օսմանյան փանագը իր վերջին ժամանակում 70 տարի անընդմեջ 70 Պրուսիայի փանագի կողմից է ուրեմն իր ամբողջ սպառազինություն, հանդերձանքը, հիերարխիան ծայրից ծայր վերակառուցվել է։ Արդեն այդ 19-րդ տարի գրեթե ամբողջ ժամանակաշրջանում 1827-28-ը ռուս-օսմանյան պատերազմները որ եղան։ Եվ անընդհատ բարդություն գրող Օսմանյան փանագում, այս պրուսիացիները ասես ոնց։ Զեջին, որտեղ ծեր փանագը թի 13-րդ, 14-րդ տարի տարերից մնացած կառույցով է պետք է դա վերակառուցման ենթարկվի, հա, ռեֆորմ, այսպես ասած, եւ այդ բարենորոգումների շրջանից մարդ էր ուղարկում անտակ միջ պետական համաձայնագրերով, թե Օսմանյան փանագի սպայագույտն էր Գերմանիայում ուսում ստանում ռազմական, հա, ուսուցումը իր, եւ թե ուրեմն հագարակը մարդ էին ուղարկում սպայագույտից հենց Օսմանյան կայսրության տարբեր դարաշներ եւ փանագային կորպուս իրենք են ապահովում 14-18 տարիներին պատերազմի մասնակից Օսմանյան փանագը, հա, ասում է անունը թուրք, բայց ամանուն թուրքը չես գտնի, լրիվ գերմանական փանագ, ծայրից էր, եւ եթե ասում են գերմանական, դա կարող եք հասկանալ հրեական, որովհետեւ ամենակարևոր 4 հատ գեներալ, 4 ոտք մտածեք, մի աթորի, 3 հատ հրեա, միա մեկը ոչ հրեա, գերմանացի է, դրանից ամենակարևորը, որ դարդանել են ասում, չէ, լեգենդներ են ասում, ուրեմն Օտտո Լիման ֆոն Սանդերս Փաշա, իրենք ասում են Սանդերս Փաշա մարդուն, ուրեմն մարդը հրեա է երկու կողմից, հոգևորականի զավակ, Պրուսիայի կայսրությունից, ռազմական ակադեմիայի իրեն ասում են, դու չես կարող էլ ես հրեա անազգանունով, հա, առաջադիմել բանակում, իր գնգա ֆոն Սանդերս ազգանունով է կրվում փաստաթղթերում, որի պրիմ գերմանացի ձևանա, եւ ֆոն Սանդերս, ֆոնը ազնվականների դիտողով է, ուրեմն իրեն իբրև ազնվական բան, բայց մարդը սիոնիստ ամենավերջին բանով ծառայել է հենց այդ սիոնիստական ծրագրերին, դա Լիման ֆոն Սանդերսի մասին է խոսքը, Հայաստանում ինչու չգիտես, նրա այդ ամբողջ հատվածը միշտ է սենց անդեսված անցնում է։ Հիմա մենք վերադառնանք Պարբուսին, շատ եղան մի մարդ, ուրեմն առաջինը այդ փանագի, Օսմանյան փանագի վերակառուցման շրջանում լրիվ հանդերձավորման իրավունքն է ձեռք բերում ինքը իր ձեռքը, եւ գամուրջող օղակ Բոլիս Բերլին անընդհատ ինքը այդ քիչ առաջվա արևելյան ջեբնտած ասած այդ Օրիանտ Էքսպրեսի հետ երթևեկում է։ Երրորդը Բերլին Բաղդադ, չէ՞, երկաթուղինը, որը մեր այսպես ասած ցեղասպանության ժամանակահատվածում ծառայեցվեց հենց հայերի բնաշնչման համար, ուրեմն Բերլին Բաղդադ բանի ծրագրի այդ մեծ մեգա ծրագրի իրակորզման գլխավոր 3 թերակալաներից մեկն է հանդիսած էր Օսմանյան հատվածի համաձայնությունը, այսպես ասած, ընդունել դալու համար Ալեքսանդր Պարվուսը, եւ երրորդը, որ ամենաեականն է, երիտ թուրքերի կարողջական մեքենան փանթուրքիզմի, փանտիսլամիզմի, փանթուրանիզմի դարացման, հա, թուրք ազգ մեջտեղ բերելու այդ ծրագրերի ֆինանսավորման աղբյուրները գտնելու, եւ նաեւ բոլորը թերթերը հրադարագելու, որ մի հատ թերթի, բազմաթիվ թերթ եւ անընդհատ մեծանում է դրանց տիպը, ուրեմն կատարող անձն է, եւ այս մարդը 14 տարի անընդմեջ ապրել է ինքը Կոնստանդնուպոլսում, Ալեքսանդր Պարվուսում,
Եվ այդտեղից է սենց ցերկը փուլ ղեկավարել է ամբողջ բանը, նույնիսկ երի Թուրքիայի Կոնստանտինոպոլիսում հրադարագած, հա, արդեն առաջ շաբաթատեր, հետո երրորդիա, հետո օրատեր դարձող թերթի խմբակիրն է հանդիսացել, կոնկրետ ինքը, այս մարդ, Ալեքսանդր Պարոս. Ուրեմն մի արևձվածային մարդ, որը պատմության մեջ առավել հայտնի է Վլադիմիր Իլիչ Լենինին, Շվեցարիայից Մոսկվա դեղափոխման եւ հենց այդ, այսպես ասած, Ռոմանովյան վերջին այդ ցարին դավալման անմիջական ֆինանսավորող եւ փաստաթղթավորող, այդ կեղծ փաստաթղթերը պատրաստող մարդը, որ ինքը շատ հստակ, հա, Ռուսիայի իբրև կորձական ագենտ, հա, նաեւ սիոնիստական գազմագերության ակտիվիստ, անտամ Թեոդոր Հերցլի անմիջական ամենամոդիկ հարաբերություններով բանում մի բան արել, որ Հայաստանում ինչու չգիտես 70 դարվա սովետական միության ժամանակ երբևէ չի արձարծվել, որը պետք է արձարծվել թեման, այս մարդը Պրուսիայի գայսության ժամանակ եղել է սոցիալիստական, սոցիալ-դեմոկրատական, հա, քաղաքապարախոսության, տարածման եւ այդ կուսակցության իբրև ընտիմատիր, հա, Քայզեր Վիլհելմին, Վիլհելմ II-ին ընտիմախոս հատվածում աշխատել, հավաքագրված լինելով ագենտ էլի Պետության կողմից եւ Քարլ Լիբքնեխտի ամենամոդիկ ընկերներից հանդիսացել է սոցիալ-դեմոկրատ կազմակերպության եւ նրանց հագահայկական, պատկերացնում եք, Գերմանիայի սոցիալիստներ եւ սոցիալ-դեմոկրատները լինելով ընտիմատիր Քայզեր Վիլհելմ II-ին, Օսմանյան գայսրությունում հագահայկական ընտածքին, գեցվածքին, այս ընտիմությունը, հա, միահամուռ ծերծերքի դված իշխանության հետ հագահայկական այդ քաղաքականությունը հավանություն են տվել, պատկերացնում եք, որ չի գա նման բան։ Այստեղ որ ոչ մի չի կար Լիբքնեխտի անունը, կա առաջինը պետք է անեն այդ մարդու անունը, փողոցը Երևանում։ Եվ Միացյալ Ազգերի Գազմագերպության շենքի, Եվրոպայի Միության ներգաղթական շենքի, այդ Երևանի Պլազա մորգը, դրի փողոցը գոչվում է կար Լիբքնեխտի անունով, շշմելու բան, որ մարդը միան հագայական թիրքերից հանդես է գել, եւ իրեն նույնիսկ իբրև սոցիալիստի թիմել են իր գուսակցության մեջ, ասեմ, լսի, մենք պիտի ճնշվածի կողք կլինենք, հա, անդեսվածի, վերածվողի, հա, հայի եւ այլն, այդ իրենց բնորանում մարդկան ճարտում են, դուք Կայզեր Վինհելմին հավանություն եք տալիս Գերմանիայի ընդհանուր քաղաքականությունը վերա ամեն ինչից պատկերացրել։ Այդ նույն ժամանակաշրջանի ծնունդն են այդ հատվածի Քերենսկիները, Ռոզա Լյուքսեմբուրգը, այդ շրջանի մարդիկ են, որոնց սիոնիստական գազմագերպության, հա, իբրև ակտիվիստ եւ այդ համագարկված գործողությունների մասին ինչու չգիտեմ, Հայաստանում չի գա խոսք, չի գա աշխատանք, մեր երիտասարդ պատմաբանները եւս այդ հարցին բան չեն անում, օրինակ Ֆրանսայում ուղիղ հակապատկերն է, եթե զուգահեռեք նոր շրջանը, Ֆրանսայի սոցիալիստները, սոցիալ-դեմոկրատները, հա, շատ հայաբախման թիրքերից են հանդես եկել, արմենոֆիլ, հա, ընդհակառակ հայության, այսպես ասած, ծավն ու դարդին, ծավագից կոնե գողկը գայնող, սադարող հատվածում են այդ հանդես եկել Ֆրանսայում, հատկապես Անատոլ Ֆրանսի ժամանակները, սոցիալիստական ուսակցությունը, որ հետո կոմունիստ պիտի դառնա նաև մի հատվածը կոմունիստական ուսակցությունը, միշտ հայամետ թիրքերից հանդես եկել Ֆրանսայում, Գերմանիայում սրա հակապատկերն է, եւ սա Ալեքսանդր Պարոսի հետ պայմանավորված։ Ես սա հատուկ ասացի, որ իմանալ ինքը ասացանի լուրջ քաղաքական կորզիչ է դարձել Գերմանիա Պարոսը, նախքան Բորիս տեղափոխվել է իրեն, որ նույնիսկ Լիբքնեխտի նման մի անուն, որ այդ ժամանակվա Լենինն է մարդը պատկերացրել, ինքը Փանավեջի է բռնվել էլի շատ երկար ժամանակ եւ գուսակցությունն է բարակտել Փարվոսը ինքը, եւ իրեն իբրև, հա, ռևոլյուցիոնար, հեղափոխական, որ հետո որ այսպես ասած Ռուսաստանում էսերներ կա, չէ՞, սոցիալիստ ռևոլյուցիոներներ, հա, անարխիստական խումբերը, որ մեջը մտան նաեւ այդ խումբի, նրանց ֆինանսավորող աղբյուրն է հանդիսացել, մարդը 100 թելի վրա բարող մի հատ մարդ էլի, այսինքն այդ իմաստով Արմինյուս Վամբերին շատ նման է Ալեքսանդր Պարոսի հետ, ասես ում է նման, այդքան նման, ուրեմն Ռուսաստանում ինքը գաբեր ունի, Շվեյցարիայում գաբեր ունի, Անգլիա, Գերմանիա, Իստանբուլ, այսինքն մի հատ ցանց է հյուսել ու յուրաքանչյուր բանը մի հատ օգուտ է ինքը ծեր բերում։ Հիմա ամենավերջում Վլադիմիր Իլիչ Լենինի, այսպես ասած, դեղափոխումը ապահովող իբրև ագենտ, ապարոսի եւ Պրուսիայի գայսրության փողերով արվում այդ ամբողջ ծրագիրը, հա, ծրագիրը, ուրեմն նայեք ինչպեսի է, դա երկտիմի խաղ են խաղացել մարդիկ,
Սիոնիստների որոշումն է Ռուսաստանում ցարի դա բալելը, բայց ամբողջ աշխարհում արձարծվում է, որ Գերմանիայի պետությունը Պրուսիան ցանկանում էր Ռուսաստանի ճերմ համար մեկ մրցակիցներ, ինչ անորանունը մրցակցի մեջ տեղից հանել այդ եւ այդ շրջանը շատ հետաքրքիր է Պրուսիայի այդ ժամանակահատվածը եւ Ռուսաստանի ցարական Ռուսաստանի պատմության մեջ ամենամեծ վերելքի, հա, ապրված ժամանակաշրջանը, հա։ Ուրեմն այդ ժամանակվա ներքին գործոստ նախարարը ցարի ամբողջ այդ ռուսաստանյան գայսրության ամենա, այսպես ասած, փիրտ գործողություններն է կատարում հրյաների դեմ։ Հրյաների հալազանգը Ռուսաստանում մի առանցին թեմա է, որ ցարի շրջապատում գտնվող այդ պետական միավորը ամբաստանում է հրյաներին պաշխարության մեջ, ոչինչ չստեղծող, հա, անընդհատ յուրականչուր իրավիճակից շահամոլ շահադիտական առումներով այդ քյուղացի հատվածի ստեղծածի վրա նստած, բոլորին բարդադեր դարձրած, հա, վարկավորող եւ այլն, մի հատված, որ ոչինչ չի դալիս, ամեն ինչ վերցնում է։ Անբաստանությունը սա է, մեղադրանքը եւ հալածանք, անընդհատ հալածանք։ Այս հալածանքների հետ կապված Ռուսաստանի գայսրությունում դեր ունեցող մի հատված կա, որ մեր հայերիս առնչում շատ յուրահատուկ է։ Ուրեմն ես նախկին սրույցի ընթացքում խոսել էի այդ Փռնի քրիստոնեացման ինգիզիցիայի ժամանակահատվածները, Իսպանիայի Թակուհու, Պորտուգալիայի այդ հալազանքները, յանեթեմ, որ մարանոնների իրադրություններ առաջ բերել, երկրորդը 1666-ից Սավետայ Ցվի, հա, եւ ցվիականներ, սավետայիստականներ, այսինքն իսլամատավան հատվածը, երրորդ հատվածը շատ հետաքրքիր է եւ գամավոր այս մի անգամ հրեաները համատարած տարբեր աշխարհում գոյություն ունեցող թեմերին թիմում են 1827 թվականից սկսած հայաստանյան արքեոլոգական եկեղեցու, ուրեմն, հետևորդ դառնալու խնդրակրերով։ Սա սկսում է Կոնստանդնուպոլսում 1827-28 մինչև 29-ի թիմը Բադրիարքորը թիմում են, որ մենք ուզում ենք հայադավան դառնալ հրեաները։ Շարունակությունը գտնում է 1890-ական թվականների Թավրիզյան թեմում, մեր Բարսկաստանյան Թավրիզի թեմի առաջնորդի նամակներով թիմում են հրեական համանքի ներկայացուցիչներ հոց խմբերով, որ մենք ուզում ենք հայաստանյան արաքելական եղեցու հետևորդ դառնալ, հա, մենք քրիստոնյա ենք ուզում գնքվել ծեր եղեցու միջոցով եւ այլն, եւ նույնը անում են նաեւ ռուսաստանյան հատվածում Բեսարաբիայի հատվածը, Բեսարաբիան այժմյա Ռումինիա, Մոլդովիա, Սերբզովիան այդ հատվածը, Օդեսա, հա, ուրեմն Ղրիմյան այդ առաջնորդ դառնալու թիմումներ անընդհատ եւ նաեւ վերջավես Սուրբեջմիածին Հայաստան, որ եւ միանգամից պատկերացնում ես Թաշկենտից, Սամարգանդից, Օդեսայից, Սանկտ Պետերսբուրգից, Բելորուսիայից, Խորազմոլորած Սիբիրներից, Ռոստովից, անընդհատ մարդիկ թիմեն հրեաներ, որ մենք ուզում ենք հայտնել, այնպես ես որներից եմ։ Դառնանք պատմություն։ Ամենավերջում մեր, այսպես ասած, հոգևորական խավը թիմում է ռուսական ցարին իմանալու համար, որ ինչ անել։ Ան նման թիմներ են ստանում, չէ՞, որ ռուսահպատակ շրջանավներն են, այս շրջանավները բացառությամբ Կոնստանդնուպոլիսը եւ Թաբրիզը, բնականաբար այդ ժամանակ մեկ Բարսկաստան, մյուսը Օսմանյան գայսրության դիրաբերության դակ գտնվող քաղաքներն էին, թեմերը մեր, ուրեմն միջազգական թեմին, հենց սպանից ցարի ներքին գործերի նախարարության կողմից օրդոր է գալիս, որ հանգարց չընտարաչեք նման բանի, այդ ամբողջը խաղ է, ըստ մարդիկ Աստված գիտի ինչ նպատակներ են հետավնդում, որ հիմա նման թիմուններով են հանդես գալիս, չէ՞, այստեղ սա ուզում է եկա ուղապար եկեղեցին կանգնած, իրենք ուղապար եկեղեցի հետևոր չեն տարնում քրիստոնյա, որտեղ ես, որտեղ հայությունը, որտեղ ես լավ բան, հա, բայց արդյունքում ես ձեզ ասեմ մի բան, որ այդ արդիվ գա քիրք հրադարակված Հայաստանում, հա, եւ հրադարակվել է 40-ական թվականներին ակադեմիայում, այդ ժամանակ մեր ակադեմիան եղել է Մոսկվայի ներազգային ակադեմիայի գից մաստաջու կարգավիճակով, քիրք այդ հայացած հրյաների մասին է խոսքը գնում, որ երևի 1911-ից մինչև 14 թվականներն է այս իմ ասածը, որ նրանք անունները, ազգանունները եւ տավանանքը փոխելով, ուրեմն Հայաստանում ցերկ են բերում, այսպես ասած, այդ փաստաթղթերը գնունքի վկայականներով եւ ապրում են այդպես։ Հիմա նրանց մասին չի գա քիդական աշխատանք, որ այլ աշխատանք այժմյա ժամանակից որ կարելի իմանալ, օրինակ այսօր մեր անուն ազգանունը հայկական իմացած մարդկանցից մեծ մասը տավանանքով հրեա, հա, եւ նաեւ ցակումով հրեա, էթնիկ, այսպես ասած,
ազգային պատկանելիքում փորիա մարտիկ են հիմա ես չգիտեմ իրենք ելս այս սավետայիսների նման մարանոների նման այսին արդակուստ այսպես ասած իսլամատավան կամ քրիստոնեատավան բայց իրականում արմադական հրեա հավատանքի հետևորդ հատվածն է ոչ ես որևէ դվյալի չեմ դիրապետում ես երկու հոգուն եմ ժամանակացել այս ընթացքում ես 25 տարի Հայաստանում եմ որ իրենք ասել են որ իրենք հրեական ցակում ունեն բայց անունը հայկական ազգանունը հայկական Հայաստանի մասին է խոսքը Երևանում եւ նրանք համասարնական շրջանակներից քիդական շրջանակներից մարդիկ են երկուսն են հա որ որոնց ճանաչել եմ հիմա անցնենք մենք գրգին անգամ Փարվուսին ուրեմն Փարվուսը հեղափոխության իրագործված հեղափոխության Վլադիմիր Իլիչ Լենին ուրեմն Տրոցկի եւ Ստալին այս երյագի ուրեմն դեղափոխման բանում լուրջ թերակատարում ունեցել նաեւ պատկերացրեք Յոսիֆ Ստալին անունով հայտնի Ջուղարաշվիլին չէ ինքը միայն հոգևոր ուսումը ստացել այդ բադանեկան տարիքին մի բանդիտ կող ավազակ անընդհատ կրիմինալ աշխարհում հայտնված 5 անգամ փանդարկված հա մի հատ հանցագործ ուրեմն ամիջավես սիոնիստները տեսնելով իր մեջ այդ բանդիտական վիճակը օգտագործելի դարձնել եւ ինքը փախոստի դիմաց ժամանակ Անգլիայում 1907 թիվ 1908 թիվ հավաքակրվում է իրենց կողմից Անգլիայի քաղաքնի սպասարկությունը իմիջայլուց ես երևի թե հավելեմ քիչ առաջ Արմինիուս Վամբերի հիգենսակությանը հարստացնելով այդ ձերուկ աղվեսի բանը դա համար 1 կորձականն եղել ME5 ME5 ուրեմն քաղաքնի սպասարկության անունն է Անգլիայի նոր հիմնադրված ժամանակ մեծ Բրիտանիայի քաղաքնի սպասարկությունը թիվ 1 ագենտը որ ոչ բրիտանացի հավաքակրվում է Արմինիուս Վամբերին Եվ ինքը ամբողջ Օսմանյան լայսուրքյան ժամանակահատվածում իր առած ամբողջ գործերի ռապորտները ուղարկել է Բրիտանիան Արմինիուս Վամբերին եւ որոնցից շատ բարձր աշխատավարձով բարձրադրված եղել։ Յոսիֆ Ստալինը եւս հավաքակրվել է նույն բրիտանական, հա, այսպես ասած քաղաքնի սպասարկությունների կողմից 1907 թվականին Լոնդոնում մի ամբողջ տարի նախապատրաստվել է, 1908 թվականին Շոտլանդիայում պրակտիկայի անցել, աստաժի, այսինքն իրագործել է այդ հմտությունները, որ ցերկ է բերել, եւ հետո իրեն դիտեցնանք հեղափոխության մեջ եւ ինչպես Լենինից հետո ամբողջ իշխանությունը ցերկ է վերցնում, ուրեմն տեղակատարներից մեկը Ստալին։ Ուրեմն երկրորդ տեղակատարը Տրոցկի անունով, հա, այսպես ասած Լև Տրոցկի կամ Լեո Տրոցկի անունով հայտնի, որ իր անուն ազգանունը չէ։ Լեյբա Բրոնշտեյն, ուրեմն Ուկրաինայի հրյաներից, արմադական հրյա ավալանքով ապրող ընտանիքի, բազմազավակ ընտանիքից մեկը, որ սիոնիստական գազմագերբության հետ իրեն ծանոթությունը 1890-ական թվականներին է լինում, Լեո Տրոցկին, ուրեմն Քերենսկին եւ Ալեքսանդր Փարվուզին նույն ժամանակ փանդարգված են լինում Ծարական Ռուսաստանում, փանդային ընկերներ են երկար ժամանակ ու ֆոտոգա հայտնի Ալեքսանդր Փարվուսի ամենահայտնի ֆոտոն է, էլի։ Ինքը ուրեմն Լեո Տրոցկի հետ միասին փանդում նկարահանված ֆոտո։ Իրենց ուրեմն Տրոցկին իրեն ամենամդերիմ անցնցից մեկն է։ Եվ հենց Փարվուսն է, որ Տրոցկուն Սիբիրից փախուստ գազմաերվելուց հետո, նաև հետո ինքն էլ փախնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներ հաստատվելու Նյու Յորք եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եղած ժամանակ հենց Ալեքսանդր Փարվուսի ցուցումով ես հեղափոխության նախապատրաստական շրջանում 20 միլիոն դոլար պատկերացրեք այդ թվականների համար ռոչիկներին պատկանող հա բանկից Նյու Յորքում ուրեմն մեծ ֆինանսավորում ստացած Տրոցկին որ ասեցի Լեյբա Բրոնշտեյն իսկական անուն ազգանունով մի հատ ազնվական Տրոցկաննով ռուս մարդու փաստաթղթերն է վերցված եղել օկտագորձ եւ դրանով է ճամփորդել դրա համար է պատմության մեջ մնացել Լև Տրոցկի այսքան բան որ հիմա իմանակ էլի Տրոցկու մասին հավատացյալ սիոնիստ ինքը գրգին ուրեմն ընդգրկվել է այդ ամբողջ փողերով Ռուսաստան ուղարկվել է ուրեմն Լենինը Շվեյցարիայից Տրոցկին Նյու Յորքից եւ Ստալինը Լոնդոնից պատկերացնում եք 3 տեղից գալիս են նույն կորձի համար իբրև զինվորներ կատարում են իրենց կորձը հա այս մի անգամ ցեմերական բալադը ընդնում է եւ Ռոմանովյան այդ երտաստանին ամբողջ վերջին ցարին, այսպես ասած, Մահապատշյան ենթարկում, չնայած Ռոմանովը խնդրում է, որ կամավոր ուզում է հեռանալ,
Ա Կերենսկիի կառավարության ժամանակ, Կերենսկին եւս ինքը ցակումով հրեա է ազիոնիստական գազմագերության, խնդրում է որ հեռանա եվրոպական որևէ երկիր եւ իրեն չի խանգարի, այսինքն իրենք ուզում են հեղափոխություն, հեղափոխություն, այդ ամբողջը ոչ, առաջ իրեն ուղարկում են ուրեմն բան Եկատերինբուրգ, այդտեղ դուալ արդեն իրենց վերածվում են, գլխադում են, դուալ վարում են իրենց ցիակները, հիմա այստեղ մի կարևոր հանգամանք կա Պարվուս Լենին փոխհարաբերությունների հետ կապված, ուրեմն 17 թվականից մինչև 18-ի վերջ, կրեդե 19-ը սկիզբը, այդ հարաբերությունները բավականին խառնի ժամանց, բայց ստացվում է Ալեքսանդր Պարվուսը այս ամբողջ գդարած իբր վարակույրի հետևում կանգնած մարդ է, այդ հեղափոխության, Ռուսաստանի հեղափոխության, կոնկրետ կազմակերպիչ կարելի ասել իրեն, համար մեկ կազմակերպիչ նույնիսկ, ուրեմն ակնկալում էր ճիշտ այդ Ջավիդի եւ Նեսիմ Ռուսոյի Օսմանյան գայացության առաձին, այսինքն ինքը ուզում էր Ռուսաստանյան ցարական Ռուսաստանի այդ ամբողջ ունեցվածքը կարողանա ինքը քրբանելով դուրս հանի, որին Լենինը հակառակ է կանգնում, հա չի համաձայնվում, եւ 27 վագոն ոսկին պատկերացրեք, հա ցարական Ռուսաստանի հենց այդ ցարի անհատական այդ վագոնները, որ հատուկ խումբով բանալով հետո համում են եւ դարվում են, հա Վլադիվաստոկից էլի չեխերի միջոցով տարիներ հետո Տրոցկու շնորհի բահանում, բայց Պարվուսը համագարկից արդեն համված է լինում Լենինի կողմից եւ սկսում է Լենինի հետ հարաբերությունները դեռ վալանալ, որ ինքը ակնկալելով ֆինանսների նախարար դառնա հեղափոխության Մեհմեդ Ջավիդ երկու էլի Սումայան Գայսուրտյուն Մեհմեդ Ջավիդ հրեա, այդտեղ ինքը ռուսաստանյան ֆինանսները վերցնի հրեա, հա որ իրենց այդ երկու նպատակը սիոնիզմի, որ կաղապարախոսության հիմքում էր կանգնած Իսրայել պետության հիմնադրման նախատրյալը անպայման Ռուսաստանում ցարի Օսմանյան գայսուրտյունի սուլտանի դաբալման հետ էին գավում, որը իրագործվեց մի կարով երկու դրություն, այս իմ ասած խմբակը այս աշխատանքը կատարեց, ուրեմն Պարվուսը շատ դիլխոր այսպես ասած Լենինից հրաժարվելով գրգին իր այսպես ասած սիոնիստական աշխարհի եւ Պրուսիայի, Գերմանիայի քիրտն է վերադառնում, արդեն վերջին տարիներին միան ֆինանսատնտեսական կորզունեությամբ է զբաղվում եւ մահանում է Գերմանիայում եւ թաղում այդտեղ, դա Ալեքսանդր Պարվուս։ Ուրեմն Ալեքսանդր Պարվուսի մասին սկանչելի մի հատ քիրք է լույս տեսել Ավստրիայում գերմաներեն լեզվով, Էլիզաբետ Հերեշ անունով մի գին է, որ պատմական քիրքեր է կրում, գենսակիրն է նման մարդկանց, որ ունի քիրք, կոչում է Ալեքսանդր Պարվուս, գնված հեղափոխություն, գնված հեղափոխություն, Ռուսաստանի այս հեղափոխության ամբողջ ելևէջների յուրաքանչյուր վարագույրի հետևում կանգնած օրը կամ մեջը դոկումենտաց։ Էլիզաբետ Հերեշը գերմանուհի է, Ավստրիայում է շատ հայտնի դեմք եւ բազմաթիվ քիրքերի հեղինակ, Ալեքսանդր Պարվուս քիրքը թող վերցնեն գարտան, ու հասկանան թե ինչպես հայաչինչ քաղաքականության հիմքում կորձել Ալեքսանդր Պարվուս, հենց Կոնստանդնուպոլսում, ինչպես է ռանքները ստացել Գերմանիայում, սիոնիստական գազմագերության հետ կապերը ոնց ապահովել, եւ այլն, այս ամբողջ օղակները մեկ-մեկ փազլը գավաք են Ռուսաստանի ցարի դաբալման հեղափոխության նախապատրաստվածության մեջ, ասեցի համար մեկ գազմագերվիչը հանգամանքով իր ներկայությունը պարզ է, արդեն մնում է մի ոչ պարզ բանը, որ նրա այդ միլիարդները ուրգորովի հարցի պատասխանը չի գա Պարվուսի, ենթադրվում է, որ դա երևի թե հիմա էլի Ռոթշիլդյան ինչ-որ բանկերում և ինչ-որ այլ ծրագրերի համար է օգտագործվում, որոնք միլիարդների են հասնում այդ գումարները, այսպես տալ Ալեքսանդր Պարվուս։